Կանալի ընդունելի է, բայց մենք պետք է մի բան հաշվի առնենք, որ եկել են այնպիսի ժամանակներ, որ մենք պետք է ձերբազատվենք, եթե թույլ կտաք այսպես արտահայտվել, նյու ֆիդայականությունից, որովհետև հիմա ասեմ, պրինչով դուք, պարոն հրամանատար ջան, հիմա ասեմ, որովհետև եթե ներողություն, որովհետև եթե սահմանի վրա դեպքեր են տեղի ունենում և զինվորը հետանայում մի պահ, տեսումա մեկ երկու տուշոկա բերես, մեկը միատ տանք բերեց, մեկը միատ բետեր բերեց, մեկը հացու կալբաս բերեց, կասի բա պետությունը ուրա, կան Հայաստանը և խուճապային տրամալություն կստեղծվի, գիտեք, ինձ համար մի քիչ անհասկանալի է, որ շատ պարզ նախագծի մասին, որը ընդհանրապես պարզեցումն է այն ընթացակարգերը, որոնք կան գործող օրենքով, որպեսզի այդ թղթաբանությունը սահմանին, չակերտավոր թղթաբանությունը չլինի։ Եվ սա ծրանունետար նյու ֆիդայականության կամ չգիտեմ օլդ ֆիդայականություն կամ ինչ-որ տանել ավելի ինչ-որ անհասկանալի պատմություններ և լեգենդներ ստեղծել շատ պարզ ընթացակարգի շուրջ, այո, որևէ մեկը չեն կարող բացառել, ավելի հեչ չեն կարող բացառել, որ մեր երկրում ֆորս մաժորներ ապրիլյան պատերազմի նման չլինեն, դա աստված չլինեն, բայց ահա այս նախագիծը հենց այդ ֆորս մաժորների համար է, և այստեղ ինչ-որ հենթատեքստեր փնտրել, գնալ հասնել ֆիդայիններ և չգիտեմ միջնադար, ինկվիզիցիա և այլն և այլն, ես կարծում եմ սա առնվազն մեր գործընկերները, նրանք, ովքեր այստեղ փորձեցին ինչ-որ ֆիդայական լեքսիկոն մեր մտցել, ուղղակի չեն կարդացել նախագիծը ինչի մասին է։ Եկեք ոչ մի բանի չանմատենք, բնականապես ամեն ինչ գավուրենքի դաշտ։ Եվ գիտեք, որ մանգամից գնա ֆրոնտ կամ առանց հարկի գնա, ծխալա, հանքներ որ գելի բանակին հոգուտ, տնտեսության հոգուտ, տնտեսություն էլ բանակին հզորա տնտեսության։ Ես կողմ եմ, բայց որնա ազարան, ֆիդայիները, ես երկրում մի համեմատեք, մենք միշտ ուզում ենք քաղաքականությունից առանջատենք ֆիդայական շարժումը կամ երկրապան, դուք միշտ մերում միացնում եք, այդպես բան չի կարել, անել նմանանվացում չի կարել կան ցածրատել, այդ ֆիդայիները եղան, որ ես ուր թուրքի մաման լասցրին, հասկանում ես, 700 տարի հետո, և ծենքի բերին, ու ես որ որնում է, որ խոջալում, գենացիդ է այդ թուրքերը, ինձ էլ մի որ դրամարկը դատեք, որ մաստակցել եմ, �